Ողջունելով գիտաժողովի մասնակիցներին, առողջապահության նախարար Կարինե Աթայանը կարևորեց Երևանի պետական բժշկական համալսարանի հետ համագործակցությունը, բարձր գնահատելով Արցախում նման միջոցառումների կազմակերպման նշանակությունը, առողջապահության ոլորտի պատասխանատուն համոզմունք հայտնեց, որ դա կխթանի բժիշկների կատարելագործմանը։ Վստահ եմ, որ մեր համատեղ և հետևողական աշխատանքների շնորհիվ առավել կընդլայնվեն համագործակցության շրջանակները և կունենանք առավել կատարելագործված ոլորտ և առողջ բնակչություն։ Գիտական այս կոնֆերանսի հիմնական նպատակն է անդրադառնալ բժշկագիտության արդեխնդիրներին, դրանց տալ հիմնավորում գիտության նորագույն վաճումների հաշվարկով, ինչպես նաև Արցախի բժիշկների մասնակիցը դարձնել ոլորտի նորարարություններին։ Կազմակերպիչներն այդ շրջանակում նախատեսել են 7 դասախոսություն։ Տեսական բժշկագիտությունից մինչև կլինիկական բժշկագիտություն։ Մենք սկսել ենք տեսական բժշկագիտությամբ, ցույց տալով այն գիտական հիմնավորումները, որը տալիս է տեսական բժշկությունը, կենսաբանության, մոլեկուլյար բժշկագիտության, նյարդաբանության, թերապևտիկ դաշտի, այսինքն հիմնականում ծածկելու ենք բոլոր հիմնական բժշկագիտության դաշտերը։ Արցախի առողջապահության ոլորտի ներկայացուցիչների հետ նման ձևաչափով հանդիպում Երևանի պետական բժշկական համալսարանն առաջին անգամն է կազմակերպում, որը պատասխանատուների հավաստմամբ ունենալու է շարունակություն։ Լինելու են տրամաբանված և պահպանվելու է հստակ լոգիստիկա դասախոսությունների։ Չի բացառվում, որ հետ այսում ենք նաև անենք որոշակի թիրախային դասախոսություններ, ընտրենք ոլորտ և ըստ ոլորտների նեղ մասնագիտական դասախոսություններով հանդես գանք։ Հերացու անվան բժշկական համալսարանի ղեկավարությունը ծրագրում է առաջկայում Արցախ այցեր կազմակերպել ուսանողների համար, չի բացառվում նաև ապագա բժիշկների ներգրավման մեր հանրապետությունում բարձր մակարդակի գիտաժողովների կազմակերպումը, որտեղ մեր նպատակն է, որպեսզի Արցախում այս գիտական ոգին, գիտական շուրջը, գիտնական մթնոլորտը անընդհատ լինի տոնուսի մեջ։ Գենադե Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր